Արցախը Մայր Հայաստանին կապող միակ միջանցքի փակ լինելու հետևանքով արդեն 57 օր հարյուրավոր ընտանիքներ շարունակում են կիսված մնալ, նրանց միավորման գործընթացը շարունակվում է։ Ընտանիքների վերամիավորման նպատակով Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ հերթական անգամ Բերձորի միջանցքով 18 քաղաքացի այսօր Հայաստանից տեղափոխվել է Արցախ։ Ճանապարհը կապալ։ Մենք շատ շնորհակալություն գրացալ, թա չէ գրլակաչիկը։ Աղջիկս նոր է ամուսնացրել, գնացել է իբրև գլխալովա, դե մնացել եմ ընդեղ, դե երկու ամիսի այս անդեղ ենք լի։ Շատ ապրեն, ես Կարմիր կրեստը վարմը, սենց պիրա առուկ պարուկը սրավ տոն։ Աղջիկս տարել էի բուժման ամուսնուս հետ։ Ուղիղ երկու ամիսա մենք գտնվում էինք Գորիսի հյուրանոցներում դեկտեմբերի 12-ից մինչև այսօր։ Ես Փարքաստու շնորհակալություն եմ հայտնում Կարմիր խաչի ընկերությանը, որ միջամտել է մեզ ընտանիքին միավորվելու համար, մանկահասակ երեխա ունեմ, շատ ուրախ եմ, շատ շնորհակալ եմ բոլորից։ Շրջապակման հետևանքով դեռ հարյուրավոր ընտանիքներ մնում են կիսված, նրանց միավորման ուղղությամբ ջանքերը շարունակում է Կարմիր խաչի միջազգային կազմակերպությունը։ Վեհանուշ Հովսեփյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։